Ողջույն, սիրելիներս։ Այսօր ձեզ ուզում եմ ցույց տալ իմ մի քանի աշխատանքներից, որոնք նաև ձեզ ցույց եմ տվել, գործել եմ, կարելի ասել, այս մեկ ամսում կամ երևի մի քանի օրում ավելի շուտ։ Ուզում եմ ձեզ ցույց տալ վերջին գնացս թելերը, մի քանի թել եմ գնել։ Սա ակրիլ է, ահա, 100 գրամը 238 մետր, ինքը բավական փափուկ է, սա գնել եմ մանկական ժակետ գործելու համար, տեսնենք ինչպես կստացվի, սա եմ գնել, բայց սրանով արդեն գործել եմ, հիմա ցույց կտամ ինչ եմ գործել, շատ գեղեցիկ գույն է, ուզում էի փորձեի տեսնել ինչպես է ստացվում նման գույներով գործելը, սա եւ սա շատ հետաքրքիր էր ինձ համար, սրանով ուզում եմ նաեւ մանկական ադյալ գործել, ու ինձ հետաքրքիր է, թե ինքը ինչպես կլինի, շատ նուրբ կլինի, հենց դա եմ ես ուզում, որպեսի բաց երանգ լինի եւ նուրբ, ուրեմն գնել եմ նաեւ սա, սրանից էլ հիմա ցույց կտամ, սկսել եմ, բայց դեռ շարունակում եմ, 80% ակրիլ եւ բուրդ, կարծես թե ուղղակի մի փոքր ինքը ոնց որ թե ինչ-որ զգում ես, դրա համար սկսեցի մանկական գլխարկ, երևի թե կքանդեմ, կգործեմ փափուճ, քանի որ փափուճը արդեն այնց մաշկին չի կպնում։ Սա թելերի վերաբերյալ, հիմա ցույց տամ, սա հենց գործել եմ սրանով, սա այն նույն աբադոկներից է, որոնք որ ես ձեզ ցույց եմ տվել, սրանք, սա այս կլորների փոխարեն էստեղ ուրիշ եմ գործել, շատ հետաքրքիր է երևում, անգամ այսպես էլ է երևում, հենց ինչ որ, եթե կհետաքրքրի, սա էլ ցույց կտամ, այս ինչ-որ սա նախշ չի, ընդհանրապես շատ հեշտ է գործելը, շատ ինչ-որ ինքը տենց նախշի տեսք է տալիս, եւ նաեւ հետաքրքիր է, ուղիղ գործվածքներ չեն, էլի, դե սրանք արդեն դուք տեսել եք, սրանցից ավել դեռ չեմ գործել, ահա, հիմա սա էլ հելունով է գործած, նախշը ընդհանրապես մեկ օղակ հանում եք, ուղակի մեկ օղակ գործում եք թելով կիսացիոն, հաջորդ շարքում արդեն հակառակն եք գործում, հա, թելով կիսացիան վրա միայն ուղակի հանում եք, այդպես որ մտցնում եք հանում, սա էլ կարող եմ ցույց տալ, սրա համար եթե բավականացնի սա, հաստ է, կարելի է եւ գործել, պետք է մի փոքր հաստ լինի թելը, որ սիրուն լինի, օրինակ նայեք, նույնից այսպես գործել եմ, ինքը ավելի նուրբ է, շատ հետաքրքիր է ստացվում, երբ որ գործում ենք մեկը թելով կիսացիոն, մյուսը պարզապես հանում ենք, ինչ-որ նա շատ նախշի նման է եղել, այսպես ոնց որ հատուկ ինչ-որ գործվածքներ, սա ավելի փոքր է, սա մեզ համար, ահա, հիմա նորածիններին, սա ինք եմ գործել, իրականում ում որ տեսել եմ, բավական փոխել եմ, սա եմ փոխել, այս հատվածն եմ փոխել, ինձ թվում է, որ նորածինները երբ որ բռնում են, նորածինները չէ, երեխաները, ովքեր որ արդեն բռնում են, իրանց ձեռքից կնգնի, երբ որ եթե ուղիղ լինի, շատերն են գործում ուղիղ, դրա համար ես սա փոխեցի, սայնք եմ փոխել, այստեղ աչկերն եմ ընդհանուր փոխել, ուրիշ ձև եմ սարքել, այս հատվածն էլ եմ փոխել, մի քիչ, այստեղ սենց ինչ-որ գծիկներ են երևում,
Եվ բանջի, այստեղ բանջիկ եմ արել, այսպես պոպոլոզով, նարավոր է նաև, որ այսպես կարելի է ամրացնել սա, բայց սա այսպես թող մնա ինգրանք, ոնց որ գիշերանս գեստով լինեն։ Ահա, ձանք նորածինների շարքից, նորածինների շարքից նաև ունեմ գլխարկ, այսպես փափուճով, սա էլ է նույնը, ուղղակի հիմա ցույց կտամ, մյուսը ուրիշ եմ հագցրել, այսպես է լինում ինքնթանուր տեսքը, հեշտ, արագ, մեկ ուղղությամբ գործվող փափուճ է սա, ընդամենը ուղիղ բարձրանում ենք, այստեղ ես էլի ում նայել եմ, էլի ես իմն եմ փոխել, ես չեմ սիրում հենց նույնը գործել, պետք անպայման ես փոխեմ, շատ եմ տեսնում, որ մեր հայ աղջիկներն են ռուսներից նայում են և հենց նույնն են գործում, պետք է մի փոքր փոխեք, որ իրանց լավ չզգան, հա, քանի որ դուք նայում եք իրենց, դա արդեն իրենց բավական է, սա նորածնի համար, այսպես, գործել եմ հելունով, սա էլ նույնից էի ուզում գործել, բայց կարծես թե մի քիչ շատ եմ, բուրդը զգացվում է, հա, մերինոս չի ինքը, փափուկ չի, փափուկ է, բայց զգացվում է մի փոքր կոպտություն, ահա, սա և ես նույնից, ես սիրում եմ նույնից մի քանի հատ գործել, բացի դա էլ, որ եթե ինչ-որ մի բան սկսում ես գործել, երբ որ շարունակում ես անդադ գործել, կարծես ոնց որ անգիր ես անում, հա, արդեն ավելի հեշտ է լինում և հետագայում արդեն դու ինքդ կհիշես դա ինչպես ես գործել, սա փափուճի մեկը և սրան գլխարկը, սա նույն գործվածքն է, մեկ այլ թելով, մանկական թելով, ես սրանով գործում եմ, հիմա էլ եմ, նայք, այստեղ շարունակում եմ գործել, սա, փափուճի մյուսը, ընդհանեն այսպես ուղիղ բարձրանում եմ, այստեղ այսպես ինչ-որ ուղիղ թարս եմ արել, ընդհանենը, սա ավելի փոքր չափս է, քան իմ այսա, սա 9 սանտիմետրը, քանի որ այս գործվածքը հետո ես շուղից անցել եմ հելուն, այստեղ կարելու ընթացքում արդեն ինքը ձևափոխվում է, երևի այստեղ կամրացնեմ ինչ-որ բանտիկ, և այսպես թելերով կգա, կամ թելերով կգնա, այստեղ կկապվի, չգիտեմ, դեռ մտածում եմ ինչպես կարելի անել, սա գործվածքս է, մի քանի ժամում գործում եք և սա, և սա, ըստ ինձ ինքը շատ սիրում է, այսպես են նաև, այսենց, սա գործել եմ պարան, որպես իմեջում կա, ալիքում կա, կարող եք նայել ինչպես են գործում, դեռ ոչ ոք չեմ լվացել, այսպես ինչպես, որ գործել եմ, այդպես կան, սա էլ մի փոքր ծաղիկ եմ այստեղ արել, շատ ընդհանրը ոչ թե լոսյուն, կիսացյուն, այդպես քիչ-քիչ բարձրացել եմ, դարձել է այդպես ռամաշկայի նման, եթե կհետաքրքրի, կարող եք գրել, սա միասին կգործենք, ահա, այսքանն եմ դեռ գործել, կշարունակեմ գործել սա, եթե կավելանա, հետը, չնայած չեմ կարծում, որ կավելանա, 100 գրամը բավական է հենց գործել նորածինների ժակետ, եթե կավելանա, ինչ-որ հետաքրքիր մի բան կգործեմ, եթե դա էլ կհետաքրքրի, կարող եք գրել միասին, փորձելուց հետո, միասին կգործենք, հիմա ես ցույց տամ մեկ այլ ժակետը, որ ես գործել եմ հելունով, բայց դեռ չեմ ավարտել, այսինքն ավարտել եմ, բայց կոճակները և մնացածը չեմ ամրացրել, հիմա ցույց տամ, բայց սա ուզում եմ գործել շուղով, հելունով չեմ ուզում գործել, այս գեղեցկությունները, սա շատ դուր եկավ, մանավանդ երանգը,
չգիտեմ այս կողմում էլ ամրացնել, թե մեկ կողմում բավական է, երկու կողմում չարժի։ Եվ արդեն սա ժակետն է, նորածնի։ Ընդամենը այսպես ուղղներով, ոչինչ դեռ չեմ ավարտել, այսպես կոճակները այստեղ կտեղադրեմ, թափանցիկ երևի կամ փայտե, դեռ չգիտեմ, դրա համար կարելի ասել չեմ ավարտել։ Շատ հեշտ է գործվում, ուղղակի պետք է ճիշտ չափսերը անեք, որպեսզի մեծ չլինի, քանի որ կան, չէ, որ ճիշտ չի լինում չափսերը, վիզն է լինում մեծ, այսպես վիզը ուսերից է սկսում, կամ թևերն են կարճ կամ երկար։ Ինձ թվում է իմ մոտ թևերը մի փոքր երկար են ստացվել, բայց չեմ կարծում, որ դա ինչ-որ հատուկ կողա լվանամ, անգամ ինքը արդեն նեղանա։ Եվ սա էլ դեռ այսպես ուզում եմ մի տեղ տեղադրել, երևի էլ ինչ-որ այս քարերից, երևի այս քարերից տեղադրեմ այստեղ, չգիտեմ ինչի ես սիրում եմ քարեր, չեմ սիրում այսպես հենց հասարակ շատ, չնայած այսպես էլ վատ չի ինքը շորիկի հետ, ես սա նկարը տեղադրել էի, բայց ցույց չէի տվել գործվածքը, գործում ենք վերևից ու այսպես շարունակում։ Այս գործվածքը ես ձեզ ցույց եմ տվել, դուք գիտեք արդեն, այստեղ տակերից է գործվում, ահա սա էլ ժակետը։ Երբ որ կավարտեմ, արդեն սա էլ ցույց կտամ, նմանատիպ ժակետ եմ ուզում գործել, բայց մի քիչ ավելի թիթիս, ուզում եմ ինչ-որ նախշեր ավելացնեմ, դեռ մի քանի օր սպաղված կլինեմ, դրանից հետո արդեն կսկսեմ գործել, հետո արդեն ցույց կտամ ձեզ, եթե գործածներիցս որևէ իրեք ցանկանում, որպեսզի մենք միասին գործենք, չգիտեմ, այսպես փափուճներ են կամ հնարավոր է, որ փափուճներինը լինի շուտով, մի քիչ ավարտեմ գործես եւ ցույց կտամ, ինքը շատ հեշտ է եւ արագ գործվում է, այսպես շատ ժամանակ չենք տրամադրի։ Ինձ թվում է ինքը մի փոքր ավելի մեծ է, 9 սանտիմետր է սա ինձ մոտ, երևի 6-ից 9 ամսեկանի համար է ավելի շատ, կամ եթե 3-ից 6 հակցնեք նաև նասկին, որ հետո սա, կամ հակցնեք բոդի հետո նոր սա, արդեն ինձ թվում է լավ կլինի, բայց սա շատ փոքր եմ գործել, հենց նոր ծնվածների համար է սա։ Ահա, այսօր այսքանը, կհանդիպենք շուտով, որպեսի գործենք նման փափուճ, որն եք հավանում ավելի շատ, կարող եք ասել, սա ամբողջը շուղերով է, սա արդեն այստեղից հելունով է բարձրանում, ուղղակի որ սրա հետ ինքը համահունչ լինի, քանի որ սա նույն նախշն է, այսպես։ Կարող եք գրել, որն եք ցանկանում, մենք միասին կգործենք, հերթականությամբ ցույց կտամ, պարզապես ես միշտ փորձում եմ, տեսնեմ ինձ մոտ ինչպես է ստացվում, հետո նոր միասին։ Այսօր այսքանը, պակա, մինչ նոր տեսանյութ։